Անցնող շաբաթվա բանակային հիմնական իրադարձություններով զինուժն է եթերում բարի երեկով։ Զինված ուժերը շարունակում են համալրել սահմանային նոր բնագծերն ու իրականացնել առաջնագծի պահպանությունը։ Այս եւ այլ թեմաների մասին նախ համառոտ։ Հայաստանի տարածքից որևէ մետր հող չի զիջվելու հակառակորդին։ Պաշտպանության նախարարը հանդիպել է Սյունիքի մարզի մի շարք համայնքների ղեկավարների հետ։ Մերյորյա հերոս տանկիստները, Արցախյան ռազմագործողությունների քաջ մարտիկները պատմում են սխրանքների մասին։ Ակտիվ փուլում է պատերազմին մասնակցած զինծառայողներին Արցակուրտ տրամադրելու գործընթացը։ Զինուժի տեսախցիկներն արձանագրել են տուն վերադացած զինծառայողների եւ նրանց ծնողների հանդիպման հուզիչ պահերը։ Անել հնարավորը հաշմված զինվորներին լիարժեք կյանք վերադարձնելու համար։ Պրոթեզավորման կենտրոնի ուշադրության կենտրոնում վերջույթների ձերկված զինծառայողներն են։ Եվ 360-ից ավելի բացառիկ վիրահատություններ, հայտնի բժշկի գերմարտկային ջանքերով պատերազմի օրերին փրկվել են բազմաթիվ մարտկային ջանքեր։ Այս օրերին Հայաստանի հարավային ուղությամբ շարունակվում են սահմանների ճշգրտման միջոցառումները։ Գործընթացն իրականացվում է երկու կողմերի բարձրաստիճան սպաների ներկայությամբ։ Ընթացիկ աշխատանքներին տեղում ծանոթանալու նպատակով այս շաբաթ Սյունիքի մարզը այցելել պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը հանդիպել է մի շարք համայնքների ղեկավարների հետ, որոնք ներկայացրել են իրենց մտահոգությունները սահմանային ճշգրտումների հետևանքով ստեղծված բարդ իրավիճակի վերաբերյալ։ Սյունիքի մարզ կատարած այցի շրջանակում նախարար Վաղարշակ Հարությունյանի գլխավորությամբ աշխատանքային խորհրդակցություն է։ Ներկային զորամիավորման հրամանատարը Սյունիքի մարզպետը եւ ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի տարածքային ստորաբաժանման հրամանատարը։ Խորհրդակցության առանցքում Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման նոր ձևավորվող բնագծերում զինված ուժերի ստորաբաժանումների եւ սահմանապահ զորքերի տեղակայման հետ կապված հարցերն են եւ վիճահարույց որոշ հատվածներում իրականացվող աշխատանքները։ Սահմանային բանակցություններին մասնակցող բարձրաստիճան սպաներին պաշտպանական գերատեսչության ղեկավարը հանձնարարականներ է տալիս զորքերի տեղակայման, պահպանության տեղամասերի ստեղծման ըստ ուղությունների նոր միավորներ ձևավորելու ուղղությամբ։ Նախարարի հաջորդ հանդիպումը Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի սպաների հետ է։ Անդրադարձ է կատարվում Գորի Ստեփանակերտ ճանապարհի հսկողությանը Հայաստանի, Ադրբեջանի հետ սահմանի Սյունիքի հատվածում ռուս սահմանապահների տեղակայման ծրագրին, ինչպես նաև պատերազմի հետևանքով անհայտ կորած անձանց որոնողական աշխատանքներին եւ առաջիկա անելիքներին։ Այնինչ արվում է սահմանային բնագծերի ճշգրտման շրջանակում, առկա խնդիրներն ու առաջիկա անելիքները Վաղարշակ Հարությունյանը ներկայացնում է նաև Սյունիքի մարզի տարբեր համայնքների ղեկավարներին, որոնց մտահոգությունը մեկն է՝ սահմանային ճշգրտումների հետևանքով մարզում ստեղծված բարդ իրավիճակը եւ այն արձանագրումը, որ սահմանագծի փոփոխություններով պայմանավորված հակառակորդի թիրախում են հայտնվելու մի շարք բնակավայրեր, այդ թվում նաև մարզկենտրոն Կապանը։ Այս առումով նախարար Հարությունյանի վստահեցումն է. Սահմանը ճշտվում է երկու կողմերի բարձրաստիճան սպաների ներկայությամբ եւ Հայաստանի Հանրապետության տարածքից որևէ մետր չի զիջվելու։ Այդ տարածքներում հսկողությունը իրականացնելու ռուս սահմանապահները լրացուցիչ իրաշխիքներ ստեղծելով անվտանգային համակարգն ուժեղացնելու համար։ Կողմերի միջև համաձայնությունն արդեն ձեռք է բերվել։ Հարավարևելյան սահմանագոտում էլ հենց առաջնագծում Վաղարշակ Հարությունյանը հետևում է նոր բնագծերում իրականացվող մարտական հերթապահության ընթացքին, զրուցում հրամանատարների եւ զինծառայողների հետ։ Ընդ որում սահմանի որոշ հատվածներում հայ եւ ադրբեջանցի դիրքապահների միջև վերաբերությունը չի անցնում 100 մետրից։ Մարտական գործողությունների մասնակցել ենք պաշաշ մակարդակով ու յուրաքանչյուր գործողությունը անձնակազմը ցուցաբերել է իր խելացիությունը, իր ակտիվությունը, առիությունը։ Հաշվակները հերթով 3 ժամը 1 փոխում ենք մարտական հերթապահություն, որ անկախ խնդիրտան միանգամից կատարենք։ Նոր ստեղծված բնագծը հենա որ տեղավորվել ենք պալատկեքի մեջ, վրանների մեջ, խրամատները հենա նոր ենք սկսել կառուցել։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարի հատուկ ուշադրության կենտրոնում են նոր ստեղծվող եւ կահավորվող դիրքերի կենցաղային պայմանները, պետական սահմանի պահպանությունն իրականացնող անձնակազմի համար նախատեսված խրամատային ենթակառուցվածքները։ Նոր ստեղծվող դիրքերում արդեն սկսվել են կահավորման աշխատանքները, մասնավորապես եղանակային անբարենպաստ պայմաններում մարտական հերթապահությունը լիարժեք իրականացնելու համար։ Զորամիավորման հրամանատար գեներալ-մայոր Ժիրայր Պողոսյանն ընդգծում է, աշխատանքների ծավալները հետզհետե ավելանում են եւ առավել ինտենսիվ կդառնան հատկապես գարնանային ամիսներին։ Զորամիավորման անձնակազմի հետ հանդիպման ընթացքում էլ Վաղարշակ Հարությունյանը պարգևատրում է պատերազմի ընթացքում աչքի ընկած սպաներին եւ ժամկետայիններին, շեշտելով, պաշտպանական գերատեսչությունը ձեռնարկելու է բոլոր միջոցները առաջնագիծը ծառայության համար առավելագույնս անվտանգ դարձնելու եւ անհրաժեշտ կենցաղային պայմաններ ստեղծելու համար։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զավեն Մաթևոսյան, Զինուշ։
Ի թիվս զինված ուժերի մյուս ստորաբաժանումների հայ տանկիստները ևս այս պատերազմում աչքի ընկան իրենց սխրանքներով ու գրագետ գործողություններով։ Մարտական գոտու ամենաթեժ կետերում հայկական բանակի տանկային ստորաբաժանումները կենաց մահու կռիվ են տվել, գործել անznվիրաբար եւ բազմաթիվ կորուստներ պատճառել թվականակով մի քանի անգամ գերազանցող թշնամուն։ Ներկայացվող տեսանյութը Օմարի լանջերին կռիվ տված տանկիստների մասին է, նրանց հերոսական ու անկոտրում կերպարների մասին։ Տղաներ, որոնց մի մասը նույնիսկ կյանքի գնով պայքարեց արցունքը պահելու եւ այն թշնամուն անհասանելի դարձնելու համար։ Նա Հանբարձումյանն է այցելել հյուսիսարևելյան սահմանագոտի եւ հանդիպել մեր քաջերի հետ։ Կովկաս 2020 զորավարժություններն ավարտվում էին, երբ սեպտեմբերի 27-ի առավոտյան Ալագյաս զորավարժարան հասավ լուրը, Արցախում պատերազմ է։ Համապատասխան մարտական խնդիր ստանալով հենց զորավարժարանից տանկային ստորաբաժանումները զրահատեխնիկայի մեծականակ շարասյուներով շտապում են օգնության հասնել Օմարի արձիվներին։ Երթին տասկում զինծառայողները, տեխնիկաները առանց որևէ խնդրի, որևէ խոչընդոտի հասցրել են նշանակված վայրերը եւ կատարել իրենց վրա դրված առաջադրանքները։ Քարվաճառում թեժ մարտեր էին ընթանում տեղի անձնակազմն ուժերի ներածին չափով կասեցրել էր հակառակորդին, սակայն Օմարում որոշ դիրքային կորուստներ արդեն իսկ կային։ Զրահատանկային ականանետային լրացուցիչ ստորաբաժանումների խիստ կարիք էր զգացվում։ Խարվաճառում տեղակայված զորամասերում անձնակազմը տեսնելով մեր տանկային ստորաբաժանումները միանգամից ոգևորվեցին ու այդ հաղթական տրամադրությունը ոչ մի քայլ հետ սկզբունքով իրանց տրամադրվածությունը պահպանվեց մինչև վերջ։ Հրամանատարը պատմում է, որ երբ տանկերն արդեն Օմարի լանջերին էին, ամբողջությամբ փոխվեց մարտի տրամադրությունն ու ոգին, հետո բնականաբար նաև մարտի ելքը։ Միանշանակ ճանապարը, որով որ անցել էին մեր տեխնիկաները, նայում ես վերևից, բարձր ու զարմանում ես, թե ճանապարով ոնց կարող է տանկը հասնի նման բարձրության վրա ու կատարի իր առաջադրանքը, բայց մեր զինվորը կարողացել է դա անել։ Խոցել ենք թշնամու բլինդաժները, այնտեղ 200 հոգի զորք կար, կորպուսի մարդը զամպացեխը մեզ ասեց, այդեղ զորք կա, դեղ պետք է գրագեք, 13 դասկոլուշնի դեղ ենք գրագել ու բարձացել ենք նժդեղ։ Տեղի ստորաբաժանումների եւ այս տղաների համատեղ ուժերով կարճ ժամանակամիջոցում ոչ միայն վերադարձվեցին կորցրած մարտական դիրքերը, այլև մինչև պատերազմական գործողությունների ավարտ Նոմարն անհաս մնաց հակառակորդին, իսկ Քարվաճառն ամբողջությամբ հայկական զինուժի վերահսկողության ներքո էր։ Ունեցել ենք մոտ 10 նշանակետեր, թիրախներ, որոնք երբ պետք եղած վախտը, երբ ցանկացել են մեզ ասել են, մենք գերազանց կատարել ենք, ամեն ինչը մեզնից շատ գոհ են եղել։ Մի քանի օր են եղել Քարվաճառում Օմարի բարձունքներին, բայց անչափելի սիրով են սիրել Քարվաճառը, որովհետև պաշտպանել են կյանքի գնով։ Մեզ որ ասեց են վերջ արդեն պետք է եդիշնենք, բոլորս արդեն լացում ենք, չենք կարող եդիշնել, ճիշտ է մի քանի օր ենք դեղ մնացել, բայց շատ հարազատ տեղ էր դարձել էլի մեզ համար։ Հետո երևի կորցրածի արժեքն առավել ընդգծելու համար գուցե իրենք իրենց մեկ անգամ եւս ինչ-որ բանում համոզելու կամ ով գիտե էլ ինչու, իրենց ապրածի ողջ տարողությունն ու բովանդակությունը միայն իրենց է հայտնի։ Մեկը մեկին դրացնելով, մեկը մյուսին հերթ չտալով, փորձում էին տեսախցիկի առաջ բացատրել, թե ինչ ոգևորություն, էներգետիկ, ինչ մեծ ուժ ու հոգևոր բերկրանք են ապրել ամեն հաջող խոցումից, որ իրենք պահել են Օմարը, պահել են ատամներով, պահել են ուժերի գերլարումով ու իրենք պահել են Օմարը։ Միշտ անգերամանատարս ասում էր, պետք է իրար հետ կռիվ գնանք, տենց էլ եղավ։ Մարտական ոգին մեր անձնակազմի միշտ է բարձր, ու մեր դրված արջդրած խնդիրը պատշաճ բարձր մակարդակով կատարել ենք հաստատ։ Պատերազմի առաջին օրերից եղել ենք առաջնագծում, մեր դեմ եղել է տանկային գրող կասեցնելու խնդիրը, մենք շատ հաջող կատարել ենք մեր դեմ եղած խնդիրը։ Խոցել եմ հակառակորդի 4 տանկ եւ 1 դիտակետ։ Ժամկետային զինվորը պատմում է, որ անօթաչու են խփել։ Մեկ ուրիշը իր աչքերի առաջ այրված հավատարիմ մարտական ընկերոջ զրահատեխնիկայի մասին է պատմում։ Տանկի մասին պատմում է այնպես, ասես մարդու, կենթանի մարդու մասին կպատմի։ Մեկ ուրիշն էլ հերոսի մահով ընկած ծառայակցի մասին է պատմում։ Ցավոք ունեցանք կորուստ, տանկայի հրամանատար Դաշտոյան դիպարետը կորցրեցինք իրան, ինքը շատ լավ պատրաստված զին ծառայող էր, կատարելա իր արջև դրված խնդրից ավելին մարտի ժամանակ, բայց ցավոք կորցրեցինք իրան։
Տղաները պատմում են ու պատմում, պատերազմի մասին են պատմում, կամ պատերազմն են փորձում պատմել, բայց այն, ինչ տեղի էր ունեցել, ոչ մի կերպ հնարավոր չէ վերապատմել, նկարագրել, այնպես որ զգաս շոշափես, բայց ինչպես շոշափես ցավը, հաղթանակն էլ է ցավոտ լինում։ Այս տղաները ոչ մի քայլ չեն նահանջել, ոչ մի դիրք չեն զիջել, ասում են հաղթել ենք, բայց հաղթանակը չգիտես ինչու ցավոտ է։ Ես համոզված եմ, թե մեր զորացումից հետո, եթե նորից կրկնվի, նորից պատմությունից կրկնվի, պատերազմ այսինքն լինի, այս մեր տղերքի որոր կազմն է, բոլորս է, կհավաքվենք, էլի դուխով կգանք ու կշարունակենք ամեն ինչ մինչև վերջ։ Մենք մեր կռիվը ավարտված չենք համարում։ Փորձի, բացի, սյոթո, նորմալա։ Ավարտվեց, նորը նոր է սկսվում։ Հիմա պատերազմի փոշուց տանկերը կմաքրեն, փողերը նորից կփայլեցնեն, շարժիչը նորից գործի կգցեն։ Կորցրել ենք, այո, բայց ով է որոշել, թե կորուստներն անդառնալի են։ Հիմա շունչ քաշելու ժամանակ չկա, ամեն օր, ամեն ժամ պետք է պատրաստ լինել։ Ձեռնոցը նետված է, թե ինչպես ապրել հետո, որոշելու ենք մենք։ Երբ սա ժամկետային զինվորն է զգացել ու հասկացել, ուրեմն նոր ուղին գծված է։ Նայորը Համբարձումյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։ Պատերազմին մասնակցած ժամկետային զինծառայողների արձակուրդների տրամադրման գործընթացը բնականոն շարունակվում է։ Զինծառայողները մեկ շաբաթով տանն են և առաջիկա օրերը կանցկացնեն իրենց հարազատների հետ։ Արձակուրդ եկածների հերթական խմբում էր նաև «Ես եմ» ծրագրով բանակ զորակոչված շարքային Արման Ալավերդյանը, որն իր հերոսական կռիվն է մղել Հադրութում, Շուշիի մատույցներում և մի շարք այլ ուղություններում։ Իդեպ, պատերազմի օրերին Արցախում էր նաև Արմանի մայրը, որն էլ կռիվ է մղել Սպիտակ բանակի մարտիկների շարքերում։ Այդ ընթացքում որդին ու մայրը հանդիպելու ոչ հնարավորություն, ոչ էլ ժամանակ են ունեցել։ Նրանց այդքան սպասված հանդիպումն արդեն պատերազմից օրեր անց է իրականացել, երբ Արմանն անակնկալ այցով տուն է վերադարձել։ Կարճատև արձակուրդով տուն վերադարձող զինվոր ետևից մտնում ենք մոտակա ծաղկի սրահը։ Առաջիկ հանդիպումից հուզված Արմանը ընտրում է ծաղկի փունջն ու անակնկալի գալիս և պեստանում է անվճար։ Հաջորդ կանգառը մոր տիկին զարուհու աշխատավայրում էր, որտեղ էլ նախատեսված էր սպասված անակնկալը։ Մինչ անակնկալը հակիրճ ներկայացնենք մեր հերոսին։ Արմանը առաջիններից էր, որ «Ես եմ» ծրագրով իր պատրաստակամությունը հայտնեց 3 տարի շարունակ մարտական հերթապահություն իրականացնելու Արցախի սահմանագոտում։ Որտեղ ամեն ինչ ընկերները ամեն ինչը սկսում են սահմանից։ Շարքային անդալը ներկայացրել զինվորական երթում ընդունելու համար։ Նա նաև առաջիններից էր «ԵՍՄ»-ականներից, որ երթվեց անձնավիրաբար ծառայել հայրենիքին։ Երթվում է։ Փայլուն անցավ ուսումնական փուլն ու շուրջ 3 տարի զենքը ձեռքին պաշտպանում է մեր անվտանգությունն ու Արցախի սահմանը։ Հիմա այստեղ ու ես վստահ եմ, որ հաստատ կարող ես մարտական խնդիրը կատարել։ Եվ ահա եւս մի քանի հուզումնալից ակնթարթ ու 10-ամսյա բաժանումը ետևում է։ Դուք հաղթել եք, չնեղվեք 20 գրամ, բացարձակ չեք նեղվում, եղավ, մենք միշտ հայ ենք եղել, մենք հպարտ ենք եղել, մենք ինչ-որ բաներ կփոխենք, ձեր շնորհիվ, չնեղվեք։ Այն, թե ինչ փորձությունների և ապրումների միջով են անցել մայրն ու որդին, մենք դեռ չգիտեինք, իսկ մինչ այդ թողնում ենք, որ հանգիստ վայելեն երկար սպասված հանդիպումն ու պայմանավորվում հաջորդ օրը հանդիպելու մասին։ Պաթոգին են ներկայացել ինձ որպես լավագույն դիրքապահ։ Օրինակելի կարգապահությամբ և բարեխղճությամբ 2.5 տարի աչք ընկած Արմանը իր գլխավոր քնությունն անձնեց պատերազմի օրերին, երբ եղավ ռազմաճակատի ամենաթեժ գոտիներում, կռվեց ու մարտական ընկերների հետ պահեց իրեն վստահված սահմանահատվածը։ Առաջին անգամ այդ ժամանակ հասկացա ընկերաշխարհությունը, բանակի ընկերաշխարհությունը, որ ինքը կողոտ ընկածով իրոքից ինքը քո կարիք ունի, որ իրան պետքա վիրակապես, որ իրան պետքա օգնես ինքը իրավիճակից դուրս գա, իրան պետքա խոսաս, որ ինքը դա ամեն ինչը ճիշտ է, դու չես կարող ասել, որ ինքը այդ պայծ ցավը մոռանա, բայց իրան պետքա խոսաս, որ ինքը ասնա, որ ինքը մենակ չի, որտեվ էլի ավելի շատ ինքը ընկշում դրանից ու այս կարող ավելի շատ այդ վատ հետևանքներ ունենա։ Ցավոք, հենց մարտական ընկերների հետ են կապված նաև Արմանի ամենածանր ապրումները, դրվագներ, որ մեկն միշտ դաջվել են նրա հիշողության մեջ, օրեր շարունակ անկում գիշերների պատճառ դառնալով։ Պետք է ասենք, չես կարող մոռանալ։ Թիվը շեշտ եմ, բայց ունեցել եմ մահացածների մեջ ունես մարդիկ, ովքեր իմ հետ պոստ են պահել, ու մեր ես 14 օր քնել եմ, ու մեր 14 օր հաց եմ սարքել ընկերը։
ում հետ նեղն եմ եղել, տսահեղել, ուրախ եմ եղել, տսահեղել, 14-որ մենք իրար եք պահել, գիշեր ծերիք, իրար պահելով այդ պոստն ենք պահել, կնաց անձնակազմն ենք հսկե, թինս դուխը միլիոներ, ոչ մեկ ճիշտ այն, որ ծկում ես, որ կարաշ չնես, որ պուլին կողոտա կպնում, թևի տակով անցնում, կասկիտ վերևով անցնում են, որ կարար ասենք մի քիչ գլուխդ աչքում ծախելներ քեզ կպնեն, դու չլներ արդեն, ինչը վերջի վայրկը նսեղ դու խոսկարվել են։ Ձգտելով ինչ-որ կերպ օգտակար լինել հայրենիքի համար մարտնչող զինվորներին, պատերազմի սկսվելուց հաշված օրեր անց Արցախ է մեկնում նաև Արմանի մասնակցությամբ ուշ քույր մայրը։ 93-ի ժամանակ թույլ չտվեցին գնալ, որովհետև օպերացիոն քույր էի, վիրահատարանի քույր էի, ասում էին դուք էստեղ թիկունքում եք պետք իրենց, բայց այս անգամ ոչ ոք չկանգնեցին դիմաց, որովհետև իրոք չկար տարբերակ կանգնելու։ Միայնակ մայր միակ տղային պատերազմի դաշտը ուղարկած ու հիմա ես էստեղ թողնում եմ գնամ, ով պիտի իրեն դիմավորի, հավաքեցի ինձ, մի հատ լավ մի քանի տողը գրեցի իմ տղային, դրեցի սեղանի վրա, ասեցի ոչ կարդա Արմանը, կամ ես կարդամ։ Տիկին Զարոհին անկեղծանում է, իբրև կնոջ, իր համար անչափ դժվար էր ծանր զրաբաճկոնով ու սաղավարտով օրը գիշեր, ամիս և 5 օր ռազմաճակատում վիրավորում ստացած զինվորներին օգնություն ցուցաբերելը, սակայն դա էին պահանջում իրավիճակն ու զինվորներին մայրական խնամք ու ջերմություն հաղորդելու պատրաստակամությունը։ Ախր մենակ բժքուր չեմ աշխատել, ես մամա եմ աշխատել, ես ճաշ եմ եփել իրանց համար, որովհետև ճիշտ է սնունդ գալիս էր, բայց մենք աշխատում էինք, ես որպես մամա աշխատում էի, բաներ լիներ, ունեինք լիքը շատ մուրաբաներ, մեղր էին բերում գյուղացիները, որ բաժանում էինք տղաներին, ուղարկում էինք դիրքեր, շուշերը կիսում էինք, բաժակների վերածում ուղարկում էինք, որ գոնե ինչ-որ մի հատ բան էլի ավել ուժ ունենան իրենք, չնայած շատ ուժեղ են էլի եմ ասում մեր տղաները։ Տղաներից մեկը առավոտ կանխ, որ գնում էի ջերմաչափում ու դեղորայք տալու, ասեց, ես մամա չունեմ, մերս, կարելա քեզ մամա ասեմ, եթե իմ մաման իմանա, որ ես կարգի ձեռքերում ենք, հաստատ են, ինքը հաստատ լավ կզգա իրան, որ կա օգնող ձեռք, ով որ ուղակի ոչ թե օգնում է, այլ ուղակի մամա է ինքը։ Ես չգիտեմ, ես այդ բոլոր տղաներից այնքան շնորհակալություն եմ լսել, որ իրենց միաժամանակ ասեմ ձեզ, բանը նրանում էր, որ իրենց ուժ էր տալիս, որ կին կա, ով իրենց կողքին կանգնած է։ Որդուն ավելորդ անհանգստություն չպատճառելու նպատակով, Տիկին Զարոհին այս ամբողջ ընթացքում փորձել է Արմանից թաքցնել իր գտնվելու վայրը։ Իմ տղայի հետ խոսելուց ես ասում էի, որ ընդհանրապես աշխատում եմ Մուրացյանի հոսպիտալում, նորմալ է որպես բուժքույր։ Ես հասկացել եմ ընդհանրապես ինչա կատարում, ուղղակի ասի լավ, եթե չես իմանալ, թա չիմանա, կվերջանա բարոխերով, նոր կխոսեմ մամայի հետ։ Ամենը պարզից էլ պարզ դարձավ, երբ պատերազմի ավարտին Տիկին Զարոհին որդուն ուղարկեց իր, կամ ինչպես ինքն էր ներկայացրել, խանութից գնված ծմերային բաճկոնը։ Իմ տղային ուղարկելու սենց ուղարկել էի ու մի քիչ ամփույթ էի եղել, այստեղ մենք ունեինք սրանք, որովհետև պետք էին մեզ բուլավկաները ու ամփույթ էի եղել, ակալորից մեկը մնացել էր գրպանում, Արմանս թևը ձեռքը մտցնում է, ասում մամամ ջան, արդեն ամեն ինչ պարզ է, այնպես որ նորմալ է, ինձ թվում է յուրաքանչյուր հայկին պիտի հետանի։ Ամփոփելով զրույցը, Արմանը շեշտում է, միասնաբար կանգնել և ընդհուպ կյանքի գնով պաշտպանել են իրենց վստահված սահմանատվածը, պատրաստ են առաջին իսկ հրամանի դեպքում զենքը ձեռքներին կրկին ապացուցելու, հայրենիքը անարգ պահելու իրենց անսասան կամքը։ Ես միշտ պատրաստ եմ գնալու ներսը շն, եթե ես ինձ սենց մի հատ կպնեն, հելեն ասեմ, բանկա ես մի անգամից այս ենցեք էլ եմ կգնամ, ինձ շորը պեջի, ինձ պրոստը խաղալի կապետք ու իր ամեն ինչով, ինձ տվեք իմ զենքը, իմ հանդերցանք, ինձ ոչ ինձ բան պետ չի, ես դուխնելում եմ, ամեն ինչն է տեսել եմ, ամեն ինչն է զգացել եմ, ամեն վարկյան ես պատրաստ եմ։ Ներսես Իվանյան, մնացական Եփրիկյան, Զինուշ։ Շարունակում ենք թեման։ Պատերազմից հետո զինվոր ծնող երկար սպասված ու անակնկալ հանդիպման հուզիչ ակնթարթը և հաջորդող պահերը դժվար է ներկայացնել ու նկարագրել բառերով։ Այդ անբացատրելի բերկրանքի ու ոգևորության մասին կարող են պատմել միայն հենց իրենք, մեր հայրենիքի քաջ պաշտպաններն ու նրանց մայրերը, որոնք պատերազմի ողջ ընթացքում սպասել են և աղոթել, և այսօր էլ աղոթում են իրենց զինվոր զավակների անփորձանք ծառայության համար։ Արցախյան այս պատերազմի նշանավոր դեմքերից է, Նարեկ Մարտիրոսյանը մարտական գործողությունների հերոսներից է առնվազն 7 դրվագով։ Ներքևից արդեն դրսից գոռում են դուրս եկեք շենքից, դուրս եկանք արդեն
էլի կրակոցները բան, սնայրադները գալիս էր արդեն։ Առաջին արկերի ընկնելու պահին վարժադաշտում էին վրաններում, պայթյունի ձայների տակ անմիջապես հավաքվել, պատրաստվել են։ Հանդերձանքը հագնվեցինք, մենք զինամթերք վերցրել ենք արդեն ու պատրաստ սպասել ենք հրամանին, որ պետք է մեզ հրաման տան, թե ինչ ուղղությամբ ինչ խնդիր կատարենք։ Մինչև այդ խնդիրը կատարելը պետք էր լքել տարածքը, ցերեկով հնարավոր չէր, մեքենաներով նույնպես, լույսի ցանկացած շող անմիջապես թիրախեր դարձնում իրենց։ Ինչ մութ ընկավ, ընդհանուր անձնակազմը դուրս է եկել չենքից, ոտքով գնացել են դեպի նարինջ ՀԴԿ-ներ, որոնք մեզ խնդիր տան արդեն։ Նարինջը հարավային ուղղության հրամանատարական կետն էր, այստեղ ստացան առաջադրանքը կամավորներին ընդունել, տեղավորել։ Կամավորներ են եկել, կամավորներին ենք տարել ցույց տվել, ոսի տեղ ենք տարել, էլի դիրք ենք տարել հասցրել ոտքով։ Նարեկի զենքը գործեց հաջորդ հրամանին, հակառակորդի հաջողությունը կասեցնել էր պետք դիրքն էլ ազատել թշնամուց։ Մեր դիտակետ իրան գրավել են, մենք պետք է հետ դեսնենք, 5 ժամ անընդհատ սենց շարունակ կռվ ենք տվել հրամատներում, դիտակետը հաջողվել է մեզ վերցնել, արդեն իրան կամաց-կամաց հետնանջ էին անում, մենք գրավել ենք առաջ։ Գրոհը լիարժեք չէր հաջողվի, եթե թիկունքից չոքնեին, հրետանին է աջակցել ճնշել ադրբեջանական ստորաբաժանումը։ Դիրքում դեմի հրամատից մենք ավտոմատներով կռվ էինք տալիս ու նշանակետեր էինք ասում, կոորդինատներ էինք ասում, մեր հրետանին հարվածում էր իրանց։ Տեղանքն այնպիսին էր, որ ինքնաձիգով չէր հաջողվում խոցել թաքնված հակառակորդին։ Այդ ժամանակ է Նարեկն աչքի ընկել իր հակատանկային զենքով է ամբողջ խմբին օդ բարձրացրել։ Իրանց դիտակետի մեջ չէին կարող ավտոմատով նենց հարված էին, կնենց կրակեին, որ օրինակ մահանային դենեսներ ու շատ փոքր էլի փամփուշներ չէին կարող մահացու հարվածային իրանց, հետ մուխով են կրակել դիտակետի մեջ։ Առաջադրանքը կատարել էին ժամերի ընթացքում, պատմում է մի քանի րոպեում, մինչդեռ այդ ծանր պահին իրար ուժ էին տալիս, իրար օգնում ու փրկում էին։ Մեկս մյուսին դուխ էինք տալիս, մեկս մյուսին օգնում էինք, ով վախենում էր, դուխ էինք տալիս, ով մի քիչ վախենում էր, ինքը մի քիչ հետ էր մնում, ով ավելի դուխով էր, մի քիչ առաջ էր գալիս, բայց բոլորն էլ շատ քաջաբար կռվում էին։ Քաջաբար կռիվն էլ հրամանատարների շնորհիվ էր ու նրանց նվիրումով, սպաներն ամբողջ ընթացքում են գլխավորել այս 30 հոգանոց խմբին։ Հրամանատարները առաջինն են միշտ գնացը, միշտ մեզ թողել են ավելի հետ, բայց մենք էլ չենք թողել իրանց, էլ մենք էլ միշտ իրանց կողմ ենք եղել, չենք թողել, որ իրենք գնան առանց մեզ։ Եվ այդպես առանց մեկը մյուսին թողնելու էլ հայտնվել էին մեկ այլ ուղության վրա, Թութակ կոչվող սարի մերձակայքում, շարժվել էին ամրանալու, բայց անակնկալի էին եկել։ Քայլում էինք դեպի դիրքը, որ դիրքավորվենք, մեզանից շուտ էինք արդեն դիրքավորվել այնտեղ, մենք լրիվ բաղդաշտի մեջ էինք, ընկանք շրջափակման մեջ, սկսեցին կրակելը մեզ, այդտեղ ահագին զոհեր, վիրավորներ տվեցինք, պարկանք բաղդաշտի մեջ, սկսեցին կրակելը, բայց ոչ մի բան չկա էլի, որ օրինակ մտնեինք քարլիներ, մտնեինք քարի հետևը, կրակեինք, էլ ուրիշ հնար չկար, մուխա կար վրաս, այդ մուխան եմ կրակել, այդ էլ կանգնած պետք է կրակես, հետևից բոց է տալիս, վառվում է։ Դե որ կանգնեի, ես էլ ինձ երկը կպներ, պարկած էի, կրակեցի, մուխան որ կրակեցի տրակա, մի երկու րոպե սկսին չկրակելը, հասին մտնեին ծառների տերը, որ բոյտանք։ Այդ մուխան կրակելուց էլ մեջքս վառվեց։ Մեջքի այրվածքով էլ շարունակել է կռիվը, բուժողություն էր պետք, սակայն առաջնայինը ողջ մնալն էր, իր կամքով ու մարզիկի հատկանիշներով դիմացավ ու հաղթահարեց։ Տենց շատ չէին եղում, ես էլ չէի սիրում էլի տենց, բժիման միշտ ուզում է ալտակազմ հետ լինեի, դրա համար ոչ մի բան չեմ դիմել, մենք մեր միջոցներով բուժել ենք։ Բուժումը նույնպես ընթացել է մարտական կրակի տակ, հերթական բախումն էլ այս անգամ բաց երկնքի տակ չէր, անտառում էր։ Ձիվիատու խաշմուրկից գալող դեպի Հադրութ ճանապարհ կա, որ անտառն է սկսում, այդ անտառը սկիզբն էինք պահում, որ հանկարծ չգան մտնեն անտառ, որովհետև որ անտառ մտնեին, մի քիչ դժվար կներ արդեն իրենց դեմ առնել, 4 օր կռիվ են տվել անդադար։ Չընդհատվող կռիվը շարունակվում է, հաջորդը մարտունու մատույցներում, կրկին հայտնվել են շրջափակման մեջ, դարձյալ կռիվ տվել։ Մի շաբաթ համարյա շրջափակման մեջ են եղել, կռիվ են տվել, ժամանակ վալնայից ուսս է դուրս ընկել, բայց դե էլի ձև չկա էլի իջնելու, ժամանակ ավտոբան չէր կարող գալ, որ ավտո ուզում էր գար, տրակացնում էին մեքենաները, տենց ընդեղի պայմաններում տենց ուսս դուրս ընկած, ահագին ժամանակ դիմադրել եմ, էլի կռիվ են տվել։ Հաջորդ վիրավորումից հետո էլ չի հեռացել ընկերներից ու այդպես կռվելով նահանջել են ու հաջորդ բնագծում լսել պատերազմի ավարտի լուրը։
Նարեկին ու մյուս տղաներին շունչները պահած են տանը սպասել, 44 օրերին մի քանի անգամ է կարողացել տուն զանգել, գոտե պնդել։ Ասին Արեկ ջան, մենք մեր աղոթքներով, մեր ազգի աղոթքներով, մեր հարազատների աղոթքներով մենակ կարան քեզ օգնենք, ուրիշ ոչ մի բանով տղես, ասի, միշտ հիշի, որ մենք ստեղ սպասում ենք քեզ։ Քայլ անելուց առաջ շատ երեղի ասես, մամ ջան, պատերազմա, ինչ էլ ուզմա, մենք զգուշ լինենք, միևնույն ասեց, որի ճակատին ինչ գրած անենց է լինելու է։ Հիմա կարճատև արձակուրդում է, ընտանիքի կողքին, վերադարձից առաջ հոր ու ընկերների գլխավոր մաղթանքն է, անփորձանք տուն դառնալ։ Թող առողջություն ունենի մեր բոլոր սալդատներին, անփորձանք վերադառնան իրանց ընտանիքները։ Իմ տղու գլխավորությամբ, որը լվեց ամիսել ունի ծառայելու, դե ինչ պետք է ցանկանամ, Վալենտո առողջ գնա, առողջ վերադառնան։ 6 ամիս անց տուն կգա։ Մինչև այդ գրկախառնվում են ու պատերազմի հերոս վետերանը մեկնում է ծառայությունը շարունակելու։ Այստեղ ծնողներն ու սիրելին են սպասելու, Արցախում ընկերներն են հասակակից հրամանատարին դիմավորելու։ Աստված քույրն արի։ Պատերազմի 44 օրը, ինչպես փաստերն են վկայում, մի ամբողջ կյանք է, մի ճանապարհ, որն անցնելիս շատերն անմահացան ու շատերն էլ պայքարեցին ամբողջ ուժով։ Եվ այս տղաների համար կյանքը բաժանվեց երկու մասի, մինչև պատերազմն ու դրանից հետո։ Եվ այսօր էլ մարտական հերթապահությունը, շուրջօրյա ծառայությունը առաջին գծում շարունակվում է։ Դավիթ Դավթյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։ Թարգման այս հատվածում առաջարկում ենք ծանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձի իրադարձային դրվագներին համարոտ և մեկ տեսաշարով։ Դեկտեմբերի 16-ին Պաշտպանության նախարար Վաղ Արշակ Հարությունյանը հանդիպել է անհայտ կորած զինծառայողների հարազատների հետ, լսել նրանց մտահոգությունները, պարզաբանել գերիների փոխանակման և Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածներում անհայտ կորածների որոնումներին վերաբերող հարցերը։ Նախարարն ընդգծել է, որ որոնումները շարունակվում են, բարձրացված խնդիրները պարբերաբար քննարկվում են Կարմիր խաչի գործընկերների և Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի ղեկավարության հետ։ Վաղ Արշակ Հարությունյանն անդրադարձել է ԴՆԹ հետազոտությունների խնդիրներին և տեղեկացրել, որ այդ աշխատանքների ծավալները կտրուկ ավելացել են։ Ըստ նրա, Արցախում ընթացող որոնումները համակարգում են նախարարության ներկայացուցիչը և խոստացել է, որ զինծառայողների հարազատներին կտրվեն լրացուցիչ պարզաբանումներ։ Մարտական գործողությունների ընթացքում զինծառայողներին հոգեբանական աջակցություն ցուցաբերած քաղաքացիական հոգեբան մասնագետների հետ հանդիպելու և հետագա անելիքները պլանավորելու նպատակով դեկտեմբերի 18-ին նախարարությունում բուհական և քաղաքացիական բուժի հիմնարկների, հոգեբանական օգնության կենտրոնների, հասարակական կառույցների հոգեբան մասնագետների խորհրդակցությանը կատարվել է մարտական գործողությունների ընթացքում զորքերում իրականացված հոգեբանական աշխատանքների վերլուծություն, ներկայացվել հոսպիտալներում ու բուժկենտրոններում զինված ուժերը համալրած անձնակազմի շրջանում իրականացված հոգեբանական աշխատանքները, քննարկվել հետ տրավմատիկ սթրեսային խանգարումներ ունեցող զինծառայողների վերականգնողական գործընթացի ուղիները։ Զինծառայողներին ու նրանց ընտանիքներին հոգեբանական աջակցություն ցուցաբերած հասարակական մի խումբ գործիչներ պարգևատրվեցին պատվոգրերով։ Շարունակում ենք թողարկումը։ Հետպատերազմյան այս ժամանակաշրջանը մի շարք խնդիրների առաջնահերթ լուծում է պահանջում։ Այդ համատեքստում չափազանց կարևոր օրախնդիր է վիրավոր զինծառայողների շուտափույթ ապաքինումը։ Ոչ միայն ռազմական, այլ նաև քաղաքացիական բուժ հաստատությունները այս օրերին մեծ եռանդով ու նվիրումով լցված են մեր վիրավոր հերոսների բուժման գործին։ Բժիշկների ջանքերի ու ջերմ վերաբերմունքի շնորհիվ տղաներից շատերն արդեն ապաքինվել են, մի մասն էլ օր-օրի, ժամ առ ժամ դրական արդյունքներով շարժվում է առաջ։ Մարտական տարբեր աստիճանի վիրավորումներ ստացած զինծառայողների հետ զրույցը ներկայացվող տեսանյութում։ Դուրս եմ եկել, որ հակառակորդին կրակեմ, սնայպերը խփելա։ Ավագ լեյտենանտ Արտակ Եկանյանն է Արցախյան պատերազմի թեժ մարտերում ձեռքի գլխի վնասվածքներ է ստացել, մի քանի բարդ վիրահատությունների ենթարկվել։ Վիճակն արդեն կայուն է, ապաքինվում է։ Արտակը սեպտեմբերի 27-ի առավոտյան Արցախի հյուսեին ուղությամբ մարտական հերթապահության էր, երբ գումարտակի հրամանատարը զեկուցեց։ Ճշնամին հարձակման է պատրաստվում։ Ավագ լեյտենանտն ու իր զինվորները պահը չկորցնելով մարտավարական հնարք մշակեցին ու հակառակորդի առաջ խաղացող զորքը մոլորության մեջ գցեցին։ Եղանիքներն հակառակորդը, երբ որ եկել էր հարձակվել մեր դիրքի վրա, շատ էին, մոտ 80-90 հոգի։ Այդպես երկու խմբով շրջանցել ենք հակառակորդին թևից ու ոչ շացրել։
Թեժ մարտերի ընթացքում Արտակն ու զինվորերիկ Պետրոսյանը շրջափակման մեջ ընկած հակառակորդից հասցնում են հապշտակել կարևոր նշանակության փաստաթղթեր, քարտեզ, զենք ու զինամթերք, ինչի շնորհիվ ձախողում են ճշնամուն պլանավորած միջազգ գործողություններ։ Քարտեզը կարևոր քարտեզ է եղել ու կանխել հակառակորդի հարձակումը։ Մեր հրամանատարությունը իմացել է հակառակորդի հարձակման ուղղությունները ու կանխել է։ Վերցրել ենք իստիգալ տիպի զենք, որը որ մեր բանակում չկա, 14.5 մմ դրամաչափի, ու ռացիաներ են եղել, վերցրել ենք հանձնել, որպեսզի նսեն հակառակորդի։ Այնուհետև հյուսիսային թևից Արտակն ու ևս մի քանի զինվոր տեղափոխվում են Քարինտակ՝ գյուղի համար մղվող պաշտպանական մարտերին մասնակցելու։ Հակառակորդը հարձակվեց, իմ ծախտևը բարձր դիրք կար, գրավեց ոնդեից մարտեր վարում։ Ես այդ ներքևից իմ զինվորների հետ մարտեի վարում հակառակորդի հետ, ու ընթացքում սպեսնազի հետ հարձակումներ ենք իրականացրել հակառակորդի վրա, որ այդ կարևոր դիրքը հետ վերցնենք։ Ցավոք դիրքը ետ վերցնել չի հաջողվում, հենց այդտեղ դիպուկահարի գնդակը հասնում է Արտակին և 15 օրվա համար պայքարից հետո վիրավոր զինվորները ստիպված նահանջում են։ Բազմաթիվ արհավիրքների միջով անցած սպան, ինչպես ինքն է ասում, ամենակարևորը հոգեպես չի կոտրվել։ Արտակի պես մարտական խնդիրը գերազանց է կատարել նաև զինծառայող Մանուկ Հազրոյանը։ Երկու ոտքը սա վիրավոր, ձեռքը սա չեմ զգում, անշարժ է էլի, այս զարկերակային վիրավորում ունեմ, եկել թոք, բայրակտարի զոհենք էլի, սենց ասած, դարձել։ Մանուկն առաջին կռիվը մղել է Ջրականի Արաքսավան գյուղում, այնուհետև հատուկ գործողությունների է մասնակցել Կուբատլուի շրջանում։ Շպիտով է հիշում մարտաֆիլմեր հիշեցնող իրական ռազմական գործողությունները։ Առաջին օրը մտել ենք, որ դե շպիեն պիտի տերենք, խփենք սպան, սև պրադոյով, հետ շատ գալիս է, խփինք, էդ իտես մնաց, դե մի քիչ անցավ, եկան տանգա, բեմպեա, բետերա, չգիտեմ, ցեպտված, եկան, միջև 150 մետր թողել ենք մոտիկանան, որ ջարդել ենք, մի շապատ ջարդեցինք, արդեն տակտիկան իրանք փոխեցին։ Ասում է, որ կյանքի գնով էր պատրաստ պաշտպանելու Արցախը, միայն թե արցախցին իր տանն ապրեր ու արտասվող աչքեր չտեսներ։ Արցախում պապին իր գույքը բարձած ավտոն, աչքերը լցած, երեխեն նոր ձեռը գալիս է, հոպար ջան, եսի քեզի, իմ համար ասենք այդ ամեն ինչն էր ցավալի, այդ ամեն ինչն էր ինձ ուշ տալի, այդ երեխեն էլ էր իմ ընտանիքը, այդ պապին էլ էր իմ պապին, այդ պահին իմ մտքում մենակ անցնում էր այն, որ ես ասենք կարողանամ իրանց օգտակարանեմ։ Նրա խոսքով մեր բանակը գերխնդիրներ է կատարել։ Մեզնից կախված է ամենաբարձր ձևի, ամենաբարձր պատասխանատվությամբ արել ենք, պատվով մեր խնդիրը կատարել ենք, ինչ հրաման տվել են մեծ պատասխանատվությամբ կատարել ենք։ Մանուկն էլ Արտակի պես օր ու գիշեր ապաքինվելուց հետո միայն շարք վերադառնալու մասին է մտածում։ Տղաներն ասում են, կիսատ թողած գործ ունեն, հիմա առավել քան երբևէ վիրավոր բանակը բոլոր զինակիցներով ոտքի հանելու խնդիր ունեն։ Ինչպես առաջ, առողջանալուց հետո էլ պատրաստ են պայքարելու ու ցանկացած պահի հետ բերելու կորցրածը։ Լաուրա Մամյան, Աշակ Խաչատուրյան, Զինուշ։ Հետպատերազմյան շրջանում թերևս ամենակարևոր ու հրատապ լուծում պահանջող խնդիրներից մեկն էլ կռվի ընթացքում վերջույթների ձերկված մեր զինծառայողների պրոթեզավորման հարցն է։ Այս գործընթացն ակտիվ փուլում է և բազմաթիվ հայորդիներ, որոնք զրկվել էին ստորին վերջույթներից, արդեն ոտքերի վրա կանգնելու առաջին փորձերն են անում։ Տղաները գոհ են հայ-գերմանական պրոթեզավորման կենտրոնի տրամադրած պրոթեզների որակից, նույնիսկ իրենց սպասելիքներն են գերազանցել։ Առաջին անգամ հագնելիս էլ թեև անհարմարավետություն են զգում, բայց վստահ են, դրան շնորհիվ նորից ոտքի կկանգնեն և կշարունակեն պայքարել հանուն հայրենիքի։ Ժամկետային զինծառայող Հովսեփն Արցախյան ռազմաճակատից երկու ոտքերը կորցրած է վերադարձել։ Պատերազմից շաբաթներ անց Հովսեփն առաջին անգամ նորից ոտքերի վրա կանգնելու բերկրանք է ապրում։ Երիտասարդ մարտիկի համար ստորին վերջույթների պրոթեզները պատրաստվել են Ինտերօրթո գերմանական կենտրոնում։ Հովսեփի խոսքով դրանք ճկվող են ու հարմարավետ։ Վստահ է, շատ շուտով կհարմարվի ու կընդելանա պրոթեզներին։ Որ առաջ անգամ հագնում եմ, մի քիչ էս ուրիշ ձև էի պատկերացնում, մի քիչ ավելի դժվար էի պատկերացնում, մի քիչ ավելի չգիտեմ ցավոտ էի պատկերացնում, բայց ասենք, որ ցավ կա, ոչ, այնպես շատ անհարմարություն կա, այն որ
կանգնում ես ու միանգամից հույսածակում մոտոտ, որ դու պետք է քայլես։ Հովսեփը Թալիշի ինքնապաշտպանական մարտերին է մասնակցել զինակիցների հետ, ճշնամուն կենթանի ուժի ու զին տեխնիկայի զգալի կորուստներ պատճառել։ Վիրավորվել է հոկտեմբերի 3-ին ճշնամու արձակած կրակից, 3 անգամ բարդ վիրահատության է ենթարկվել։ Հիմա արդեն վերականգնողական բուժում է ստանում։ Լիարժեք կենսագործունեությանն ու բնականոն կյանքին վերադառնալու վերջին քայլերն անում։ Մարդ պետք է ուղղակի լավ տրամադրվի, իրավիճակը կապ չունի, ինչ վիճակում է ինքը գտնվում, ուղղակի պետք է մարդ կամքի ուժ ունենա, եթե սաղ ենք մնացել, պետք է քայլենք։ Տարոնն էլ իր կռիվը մղել է ջրականում, ձախ ոտքի վիրավորում է ստացել, վերջույթը փրկելու բժիշկների ջանքերը չեն հաջողվել։ Արդեն 10 օր է, ինչ պրոթեզավորվել է, աստիճանաբար հարմարվում է նոր վիճակին։ Քայլելու ու սպորտի սիրահարը պրոթեզի շնորհիվ կարողացել է վերսկսել մարզվելը։ Արդեն դուրս եմ գալիս, քայլում եմ պրոթեզով, սովորում եմ կամասկամաց, հարմարվում եմ։ Առավոտյանին հագնում եմ, աշխատում եմ մինչև գիշերը չհանել, էլի քնելուց առաջ հանում եմ, ինչքան շատ լինեմ դրանով, այնքան շուտ կսովորեմ, էլի։ Իմ ընկերները, ինձ հետ քայլողները ասում են, որ արագ ես քայլում, մի քիչ կամաս քայլի կամ դերքոնը չի պետք ասողորես։ Խաչիկը նույնպես վերջերս է պրոթեզավորվել, արդեն առանց ձեռնափայտի է քայլում։ Գրեթե նշմարելի չէ վերջույթի խնդիրը, ասում է, որ պրոթեզն այնքան հարմարավետ է, երբեմն ինքն էլ մոռանում է, որ սեփական ոտքը չէ։ Ծնունդով գորիսեցի տղան ճշնամու դեմ հոր հետ միասին է կրվել, հայրը նույնպես վիրավոր է, ամենաշատը ուրախ է, որ հայրն իրեն ոտքերի վրա է տեսնում։ Կարողանում եմ միայնակ մի կետից մյուս կետ գնալը, հորս տեսակության օրինակ, որտեղ նա էլա վիրավոր, ու ես ուզում եմ անը հենց անեմ, որ ինքը տեսնի, որ ես կարողանում եմ քայլել մենակ ազատ առանց ձեռնափայտի, որ ինքն էլ չնեղվի։ Գերմանական պրոթեզավորման կենտրոնում ոչ մի ջանք չեն խնայում տղաներին որակյալ պրոթեզներով ապահովելու համար։ Հենց այստեղ է ձուլվում ու վերջնական տեսքի բերվում յուրաքանչյուրի համար նախապես չափագրված պրոթեզը։ Սա հիմնական պրոթեզն է, սիլիկոն լայները, որը բուժամարզական պրոթեզից հետո հիմնականի ժամանակ պատրաստում ենք սիլիկոն լայներով, սա առավելությունն ունի, որ ինքը սիլիկոն է, կոմֆորտնի ու յուտնի ոտի վրա է հագնում ու այս շտիրով լայները հագնում է ոտքի վրա, սա պարզա, սա գալիս է այստեղ զամոկով մտավ ինքը, վերջ, ինքը սա պահում է ամուր ոտքի վրա, միջև սա չսխնվի զամոկը, ինքը չի կարա դուրս գա մեջից, դա մեծ առավելություն է, որ պացիենտի մոտ չլինի տպավորություն, որ ոտքից դուրս է գալի, այս խնդիրներ չլինի։ Այս մի պրոթեզն է զինվորի նախընտրությամբ է հիմա ձևափոխվում, ասում են ամեն ինչ անում են, որ նրան սրտով լինի։ Վերջնական տեսքի բերվելուց հետո է այն հասնում իր տիրոջը։ Դեմի շատ դժվար չէի կարողանում, բայց հիմա արդեն արագ սկսեց հագնել։ Ճորային քայլելու հույսն է շնչել ապրիլյան քարորյա գործողությունների ընթացքում երկու ոտքը կորցրած Դավիթ Գրիգորյանը, որն ամեն օր գալիս է կենտրոն ու իր օրինակով ապացուցում է, որ տղաներին լիարժեք ապաքինում է սպասվում։ Ծուն Ժորջան, եթե հիմա ես երկու ոտով տեսնում ես, որ պրոթեզա չի էլ ճոկվում, ոնց եմ քայլում, դու հաստատ վազելու ես, չնայած եթե ես վազում եմ, ինքն էլ հաստատ կվազի։ Այդտենց դու խտալես ենք տղեն կարգին տղայա ու ամուրը հաստատ ավելի լավ է քայլելու, քաստե ես օրինակ։ Արշակ Նարցոխյան առաջին պատերազմի վետերան է, դարձյալ այստեղ է պրոթեզավորվել ու հիմա նորորիա պայքարի հերոսների կողքին է։ Մենք ճիշտ ասած ընկերներով, նույն բախտագիտ ընկերներով շատ են գնում հոսպիտալ կամ նման հիվանդանոց, որտեղ հիմա մենք մեր բախտագիտ ընկերներից կան, ծառում ենք օրինակ, ոգեշնչում ենք։ Պատերազմի հերոսներից որևէ մեկը չի մնալու առանց պրոթեզավորման, գործընթացը չի ընդհատվում։ Զինվորների յուրաքանչյուրի խնդիրը հոգատար ու սրտացավ մասնակիցների օգնությամբ լուծվում է օրերի ընթացքում, ու տղաները կյանք են վերադառնում շուպիտով ու վստահ քայլերով։ Լաուրա Մամյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։ Տղաներն աստիճանաբար ապաքինվում են և այս ուրախացնող փաստը ոգևորում է ինչպես նրանց ծնողներին, այնպես էլ բուժող բժիշկներին։ Ինչպես պատերազմի ընթացքում, այնպես էլ հետ պատերազմյան օրերին, ամենակարևոր ճակատներից մեկը շարունակում է մնալ բժիշկների մարտադաշտը՝ վիրահատարանն ու վիրաբուժական բաժանմունքները։
Արցախյան մարտերի ամենաթեժ օրերին մեր բժիշկներն արեցին հնարավորինը, նույնիսկ անհնարինը վիրավոր զինվորների ու կամավորականների կյանքերը փրկելու ու լիարժեք կյանք վերադարձնելու համար։ Նրանց շարքում առանձնահատուկ տեղ ունի միկրովիրաբույժ մարմնի ճարտարապետ անունը ստացած Արտավազդ Սահակյանը, որն այս պատերազմում գերմարտկային ջանքեր գործադրեց ու իր բացառիկ վիրահատությունների շնորհիվ 360-ից ավելի հայորդու նորից կյանք վերադարձրեց։ Հզոր տղա, շատ լավ տղա է, ես էլ թևերն են իրա։ Արսեն Օհանջանյանն է Արցախյան վերջին պատերազմի մասնակիցը։ Հոկտեմբերի 1-ից մասնակցել է ջրականի, ապա կովսականի համար մղվող թեժ մարտերին։ Հոկտեմբերի 23-ին Արսենը ծանր վիրավորում է ստանում։ Թշնամուդի պուկահարի գնդակը մխրճվում է ձախ ձեռքի մեջ, ապա աչից դուրս գալիս։ Արսենը ձեռքերից կզրկվեր, եթե չտեղափոխվեր Երևան և չհանդիպեր բժիշկ Արտավազդ Սահակյանին։ Արտավազդ Բագրատիչը, ոնց ասեմ, կյանքիս նոր իմաստ տվեց, որ ես դեռ կարամ պայքարեմ իմ հողու ջրիս համար։ Ես չգիտեմ մինչև կյանքիս վերջը իրան երախտապարտեմ լինելու իր արածի ամեն ինչի համար։ Արսենի նման բազմաթիվ տղաների փրկել և նրանց լիարժեք կյանք է վերադարձրել հայտնի միկրովիրաբույժ Արտավազդ Սահակյանը։ Պատերազմի հենց առաջին օրից նա իր կռիվը սկսեց վիրահատարանում։ Օրը 7-ից 8 ծանր վիրահատություն և այդպես 44 օր անընդ մեջ։ Ընդհանուր առմամբ կատարել է ավելի քան 360 վիրահատություն և ավելի քան 300 հայորդիներ հնարավորություն են ստացել նորից քայլել, շարժվել և ապրել։ Աշխատում էր հստակ կուրթիմ, որը օրական 2-3 անգամ կատարում էր համայց և որոշում էինք, որ հիվանդին առաջնահերթ, որին ավելի ուշ, այսպես մենք հատկապես առաջի ամիսը մենք ծայրահեղ ծանր վիճակում, այսինքն կարելի ասել 44 օրն էլ, բայց մեկ է, պատերազմի առաջի դերևս 30-35 օր ամենալարվածն էր։ Ըստ բժիշկ Սահակյանի, տղաների բուժումը շարունակական պետք է լինի։ Բժիշկների մեծ խումբ է աշխատում և անում ամեն հնարավորը նրանց ապաքինումն ամբողջական դարձնելու համար։ Սա առաջի փուլն էր, որ արեցինք, բայց կան հիվանդներ իմ հաշվարկով 1000-ից ավել, որոնք կարիք ունեն արդեն ավելի որակյալ միջամտության և մեր հետագա անելիքները նրանց կյանքի որակը ապահովելն է։ Այս առումով շատ շնորհակալ եմ թե կենտրոնական հոսպիտալի բժիշկներին, թե Արցախի իմ ընկերներին։ Պատերազմի ընթացքում նման ծանր և գերլարված աշխատանքն Արտավազդ Սահակյանի համար արտասովոր չէր։ Դեռ 1990-ականների սկզբին Արցախյան ազատամարտի մեկնարկին երիտասարդ վիրաբույժը, որն արդեն Հայաստանում հիմնադրել էր պլաստիկ վիրաբուժության և միկրովիրաբուժության բաժանմունքը և հաջողությամբ իրականացրել մարմնի մասի փոխպատվաստման առաջին վիրահատությունը, իր թիմի հետ լծվեց վիրավորների բուժօգնության աշխատանքին։ Ձեռք բերեցին անհրաժեշտ կուրս սարքավորումներ, աշխատել էր արտակարգ իրավիճակներում Երևանից հեռու ռազմաճակատում վիրահատություններ իրականացնելու համար։ Արցախյան գոյապայքարի առաջին օրվանից մինչև զինադադար բժիշկը Հայաստանում և Արցախում պայքարող իր հայրենակիցների կողքին էր։ Սկսվեց պատերազմը, որտեղ հսկայական փորձ կուտակեցինք Ղարաբաղի մեր գործընկերների հետ, որոնք հերոսական աշխատանք էին տանում։ Հերոսական աշխատանքը շարունակվեց նաև 2016-ի ապրիլին և դարձյալ հարյուրավոր տղաներ փրկվեցին և ստացան ապրելու երկրորդ հնարավորություն։ Վիրաբույժ Սահակյանն ասում է, Արցախի համար պայքարի տարբեր սերունդների հերոս հայորդիների է հանդիպել, սակայն այս պատերազմի ընթացքում 18-ից 20 տարեկան երիտասարդ նվիրյալների սխրանքներն ուղղակի խոնարհման են արժանի։ Միշտ խոնարհվել եմ և խոնարհում եմ մեր զինվորների առաջ և հոգուս պարտքն եմ համարում այս հատկապես այս շրջանում ակտիվորեն աջակցել նրանց, որպեսզի իրենք դառնան թե մարմնապես, թե հոգեպես լիարժեք մարդիկ։ Ավելի քան 47,000 վիրահատություն 44 ամյա գործունեության ընթացքում, վիրահատություններ, որոնք եղել են աներևակայելի ծանր բարդության, մարմնի ճարտարապետ անունը ստացած բժշկի խոսքով հաջողության իր բանաձևը շատ պարզ է։ Կարևոր չէ ինչ մասնագետ ես, կարևորն է, որ լավ մասնագետ լինես և սիրես քո ընտրած մասնագիտությունը։ Երբ որ գիտելիքներ ունես, խիղճ բանականություն և հասկանում ես դիմացիդ մարդու տառապանքները, արդեն պատասխանատվության զգացումը քեզ ստիպում է հոգ տանել այդ մարդու և
աստիճանաբար դառնում ես քո մասնագիտության գերին ու նվիրյալը։ Մասնագիտության գերին դառնալուց հետո բնական է ազատ ժամանակ շատ չի ունենում, ունենալուն պես էլ շտապում է շախմատի խաղատախտակի մոտ։ Այստեղ նրա խաղընկերները տարբեր մասնագիտությունների տերմարդիկ են, սակայն նրանց շարքում առանձնահատուկ դեր ունի լեգենդար դուդուկահար Ջիվան Գասպարյանը։ Այսօր շախ հոյակապաբիձեն շախմատ խաղում, իսկականից լավ խաղում։ Ընտանիքի եւ հատկապես թորնիկների մասին Արտավազ Սահակյանը առանձնահատուկ հպարտությամբ է խոսում։ Իր մասնագիտությունն արժանապատվորեն այժմ շարունակում է ավակ որդին։ Էսա թորնելս է իր ուզում դետես։ Տղայիս մեծ աղջիկը էս տարի բժշկական ընդունվելու։ Ավակ թորնուհին Մարջանն արդեն վճռել է շարունակել ընտանեկան մասնագիտությունների հաջողությունների շղթան, իսկ մինչ այդ թորնուհու համար լավագույն ուսուցիչը շարունակում է իր առաքելությունը։ Ճակատագիրս դա առաջնում է երեխաներին փրկելն է, ամոքել նրանց ցավերը եւ յուրաքանչյուրս մեր ասպարեզում պետք է աշխատենք լավի ուղղությամբ, պետք է ունենալ համբերություն, տոկունություն, հաղթարել փոքրոգությունը, պետք է կարողանալ իրոք ազգովի բռունցք դառնալ։ Զարուհի Ռշտունի, Աշակ Խաչատուրյան, Հարություն Սաֆարյան, Զինուշ։ Եթերում Զինուշն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով։ Հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ 1 շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղությամբ եւ մինչեւ նոր հանդիպում։